Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդուլլահյանի գլխավորած պատվիրակությունը Մևրութ Չավուշօղլուի հրավերով մեկնել է Թուրքիա հանդիպելու եւ քննարկումներ ունենալու Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Այդ մասին հայտնում են իրանական լրատվամիջոցները։ Նախատեսվում է, որ Իրանի արտգործնախարարը թուրք պաշտոնյաների հետ կքննարկի երկու երկրների քաղաքական, տնտեսական եւ մշակութային հարաբերությունները, ինչպես նաեւ տարածաշրջանային եւ միջազգային կարեւոր հարցեր։ Հատուկ ուշադրություն է դարձվելու հարավային Կովկասի իրավիճակին, հաշվի առնելով դրա կարեւոր նշանակությունը տարածաշրջանային անվտանգության հարցում։ Այցի շրջանակում նախատեսվում է քննարկել նաև Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսիի Թուրքիա առաջիկա այցի հետ կապված նախապատրաստական հարցեր։ Ավելի վաղ Աբդուլլահյանը աշխատանքային այցեր էր կատարել Լիբանան և Սիրիա։ Լրատվամիջոցների փոխանցմամբ ակնկալվում է, որ Թուրքիայից հետո Իրանի արտգործնախարարը կայցելի Ռուսաստան։ Շվեդիայի դատական իշխանությունը հրաժարվել է հետաքննել Թուրքիայի նախագահ Էրդողանի խամաճիկի հետ կապված Քրդստանի աշխատավորական կուսակցության կողմնակիցների գործողությունը։ Այդ մասին հայտնում է Afton Bladet պարբերականը։ Բողոքի ակցիան, որի ընթացքում կախաղան էր հանվել Էրդողանի պատկերով խամաճիկը, տեղի է ունեցել հունվարի 11-ին Ստոկհոլմում։ Աղբյուրի համաձայն Շվեդիայի դատախազությունը ցուցարարների գործողություններն անօրինական չի համարել։ Ավելի վաղ Էրդողանը հայտարարել էր, որ Շվեդիան և Ֆինլանդիան հրաժարվել են Անկարային արտահանձնել մոտ 130 քրդերի, որոնց Թուրքական կողմը համարում է ահաբեկիչներ։ Նա հիշեցրել է, որ մի շարք անձանց արտահանձնումը պայման է, որպեսզի հաստատվի այդ պետությունների մուտքը հյուսիսատլանտյան դաշինք։ Ամերիկացի սենատոր Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի դեմոկրատ նախագահ Բոբ Մենենդեսը դեմ է արտահայտվել Թուրքիային F-16 կործանիչների վաճառքին։ Բազմիցս ասել եմ, որ կտրականապես դեմ եմ Թուրքիային F-16 կործանիչներ վաճառելու Բայդենի վարչակազմի առաջարկին, ասել է Մենենդեսը։ Ամերիկայի նախագահ Ջո Բայդենի վարչակազմը կոնգրեսին հայտնել է, որ մտադիր է Թուրքիային 20 միլիարդ դոլար արժողությամբ F-16 կործանիչներ վաճառել։ Գործադիրը մի քանի ամիս ոչ պաշտոնական բանակցություններ է վարել կոնգրեսի հետ նրա հավանությունը ստանալու համար։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։